Երեք իմ համար ոչ մի նոր բան տեղի չի ունեցել։ Ինչ վերաբերվում է ծավալվող գործընթացներին, ես կարող եմ խոսել հանրապետականի եւ պատիվ ունեմի անունից, մենք որպես այդպիսին մեր համար պայքարը չի էլ դադարել։ Պատիվ ունեմ իմ պատգամավորները եւ հանրապետական կուսակցության անդամները, օրեր շարունակ եղել են փողոցում զոհված Սինցարայունների հարազատների կողքին, մինչ այդ նույնպես բոլոր ակցիաների ընթացքում, այսինքն մեր համար ինչ-որ բան տեղի չի ունեցել, որից հետո անցնենք պայքարի ակտիվ փուլի։ Մեր համար պայքարի ակտիվ փուլը չի էլ դադարել, առաջինը։ Երկրորդ, ինչ վերաբերվում է անելիքների մասին, մեր համար դա ի սկզբանե այդպես էր, հուսամ հիմա բոլորի համար դա այդպես կլինի, սա քաղաքական ուժի, քաղաքական գործչի պայքար չի, սա համազգային պայքար է։ Ես հույս ունեմ, որ գոնե երեկվա արդեն ամբողջությամբ բաց ասված տեքստից հետո մենք չենք լսի էլ կասկածով լի հայտարություններ, գուցե մի բան անի, գուցե դա չի անում եւ այլն։ Յուրաքանչյուր հայ պետք է ինքը իր համար որոշում կայացնի պատմության որ կողմում է ինքը, ճիշտ թե սխալ։ Եվ յուրաքանչյուր անհատ իր տեղում անելիք ունի դրա հետ կապված, քննիչից ոչ միայն դատավոր, ոչ միայն քաղաքացի, ոչ միայն ազգային ժողովի պատգամավոր, յուրաքանչյուրը իր անելիքը ունի։ Ըստ էության ասած, կատարեց իր համալեի պահանջը, հայտարարել Արցախը Ադրբեջանը եւ ճիշտ եք հասկանում։ Ճիշտն ասած, իմ համար մեծ տարբերություն չկար, երեկ ինքը ինչ էր ասելու, ես իրանից մենակ մի բառակապակցություն ունեմ լսելու հրաժարականի իր հայտարարությունը, ուրիշ իր բոլոր ասածները ինձ մեծ հաշվով չեն հետաքրքրում։ Իս եւ Ադրբեջանի նախագահի անձնական սերտ խոհանոցային կամ այլ սենյակներում իրականացվող պայմանավորվածությունները ինձ ճիշտ ասած չեն հետաքրքրում։ Ես հույս չունեմ, ես գիտեմ, որ հայերի ճնշման տակ ինքը այդ հրաժարականը տալու է։ Ուղղակի տարբեր բռնապետեր աշխարհի պատմության ընթացքում տարբեր ձևով են գնացել։ Ես Փաշինյանին հիմա խորհուրդ կտամ, մի հատ բացի նայի, թե որ բռնապետը ոնց է գնացել։ Ու ինքը ընտրի իր ճակատագիրը։ Պան Ամջանյան,